Բոլոր բժշկական կենտրոններում վերահսկողություն է իրականացվում պատվաստման կեղծ սերտիֆիկատների տրամադրումը բացատրելու համար։ Հայաստանի առողջապահության նախարար Անահիտ Ավանիսյանի հավաստիացմամբ Հայաստանի բոլոր բժշկական կենտրոնները պատշաճ վերահսկում են, որպեսզի հնարավոր չլինի պատվաստման կեղծ սերտիֆիկատներ ստանալ։ Արմենպրեսի հաղորդմամբ այս մասին նախարարն ասաց հոկտեմբերի 16-ին լրագրողների հետ հանդիպմանը։ Ուսումնասիրությունները միայն մեկ բժշկական կենտրոնում չեն իրականացվում, այլ ամբողջ հանրապետությունում։ Բոլոր բժշկական կենտրոններում էլ վերահսկողությունը սահմանվել։ Իրավապահները խիստ հսկողության տակ են պահում այդ գործընթացը։ Շատ կարևոր է ճիշտ պահին հայտնաբերել դեպքերն ու կանխել, քանի որ նման ոչ իրավաչափ գործողությունները վնասարար են։ Քաղաքացին, որը պատվաստման կեղծ սերտիֆիկատ է ձեռք բերել, կարող է հետո վարակվել։ Այդպես աղճատվում է ամբողջ վիճակագրությունը, շեշտեց Անահիտ Ավանեսյանը, անդրադառնալով այն փաստին, որ կորոնավիրուսով վարակվելուց հետո քաղաքացին 90 օր կարող է չպատվաստվել, նա տեղեկացրեց։ Հաճախ են դեպքերը, երբ քաղաքացին վարակվում է, բուժվում, սակայն բուժումից հետո դեռ 1 կամ 2 ամիս կեղծ դրական պատասխաններ է գրանցվում։ Նախարարի խոսքով դա նշանակում է, որ ռանդաթեին մնացորդներ դեռ պահպանվում են օրգանիզմում և հնարավոր չի լինի հասկանալ պատասխանն իսկապես դրական է, թե չեն վերացրել բուն հիվանդության հետևանքները։ Այդ պատճառով էլ մասնագիտական խորհուրդը որոշել է, որ վարակվելուց հետո 3 ամսվա ընթացքում պատրաստ թերթի պատասխանն անհրաժեշտ չէ, բայց դա չի նշանակում, որ անձը պետք է սպասի 3 ամսին։ Ախտանիշների վերանալուց 14 օր հետո նա հանգիստ կարող է պատվաստվել։ Այս մասին գրում էր Երևան Թայմսը։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Ես այսօր ուզում եմ ձեր հետ կիսվել մի շատ ցավոտ թեմայի մասին, որի հետ մենք գրեթե ամեն օր ցավոք սրտի առնչվում ենք։ Ես ուզում եմ խոսել Էրեբունի բժշկական կենտրոնի մասին և խոսքս ուղղել նրա սեփականատեր Քուշքյանին։ Ուրեմն ես պատմեմ մի դեպքի մասին, որի հետ անձամբ առնչվել եմ մոտ օրերս։ Հիվանդին ընդունում են շտաբուգրության մեքենայով, միջև չեկերը չմուծել այդ հիվանդին բուժողություն ցույց չեն տալիս։ Հաջորդը, մենք հիվանդին պարկացրեցինք վճարովի պալատ, և ընդեղի օրենքը, եթե 3 օրը անցնում է բուժման, դու պետք է նաև մուծես եւս 150 000 դրամ, ինչի համար ոչ մեկը չենք իմանում։ Բայց ասեմ, որ այդ 3 օրվա ընթացքում մենք ամեն ինչի համար վճարել ենք, անգամ զուգարանի թղթի։ Ուղղակի Քուշքյանը երևի ուրիշ փող քերելու ձև չգիտի։ 3 օրից ընդամենը անցել է 10 րոպե եւ մենք ստիպում են, որ 150 000 դրամ վճարենք։ Ես մտածել եմ Էրեբունի բժշկական կենտրոնի փոխտնօրեն էկոնոմիկայի գծով անունը չեմ ասի, ինքը մեզ ճակերտների մեջ նվեր արել 50 000 դրամ, ասելով գնա 100 000 դրամ ուզի։ Եվ լսի Քուշքյան, անձամբ քեզ եմ ասում, այդ 100 000 դրամը, որ ես ուզել եմ, փոխանցես ցանկացած զոհված զինվորի ընտանիքին կամ վիրավոր զինվորին, եւ զանգեք ինձ, ես կամ այդ չեքը տեսնեմ։ Ժողովուրդ ջան, բոլորս գիտենք, միչեւ վատը չլինի, լավը չի գնահատվի։ Ես մեկ անգամ խոսացել եմ Best Life բժշկական կենտրոնի մասին, անհամեմատելի հիվանդանոցներ են, անհամեմատելի ուղակի։ Եվս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Best Life բժշկական կենտրոնի ողջ անձնակազմի, և շեշտեմ, որ իրոք անհամեմատելի հիվանդանոցներ են։ Քուշքյան ամոթա մարդ եղեք, ու ես սպասում եմ ձեր զանգին, որ գապ չեքը տեսնեմ։ Այդ 100 000 դրամը անբացատրելի, ուղղակի չգիտեմ, խի ինձից վերցրել եք, ու մենակ ինձից չէ, ծաղից վերցնում եք, ուղղակի մարդիկ երևի ճարահատված տալիս են ձեզ։ Թե գիտեք վճարովի պալատում պարկում են մարդիկ, փող ունեն, ինչ ասեք, պտի բազելով գնան անեն։ Կիրակի օրը գայիք, դուրս գրեիք, որ այդ թեման չբացվեր։ Ես սպասում եմ ձեր զանգին, որ գամ այդ չեքը տեսնեմ, կամ զոհված զինվորի ընտանիքին եք փոխանցում, կամ վիրավոր զինվորի ընտանիքին։ Ես հասկանում եմ, որ այդ փողը ձեր համար կոպեկա, կարող է մի հատ մատուցողի չայվոյա, դա կապ չունի։
Սպասում եմ ձեր զանգին։ Ժողովուրդ ջան, տարածեք շատ շնորհակալություն։ Աշխարհի հազար պետությունների ղեկավարներին եմ դիմում։ Միգուցե սխալվեցի, որ գրեցի, սակայն այժմ անդրադառնամ Պուտինին եւ կասեմ հետեւյալը։ Ստեփան Գրիգորյան։ Ստեփան Գրիգորյանը Facebook-յան իր էջում գրել է. Դիմում եմ աշխարհի հազար երկրների ղեկավարներին։ Միգուցե սխալվեցի, որ գրեցի հազար, քանի որ ձեր զորությունը մենք հայերս չենք տեսնում։ Պարզապես չեք կարողանում մի մուտան տազգի, որին կոչում են Ադրբեջան, չեք կարողանում լեզուն կտրել։ Այժմ անդրադառնամ Վլադիմիր Պուտինին։ Դու թակավոր ես, թե ով ես, չես կարողանում ալիևի ականջները կտրես քոքից, աշխարհի հազորները ծիծաղում են քեզ վրա, չէ՞ որ դու ես հարցի երաշխավորը եղել։ Իսկ ընդհանուր ասեմ, Հայաստանը ոչ մեկ չի կարող կուլ տալ, առավել եւս մասնատի ուխալի։ Կկանգնենք բկներիդ, իմացեք, որ հայը գնչու չի դառնա, որպես թափառական ազգ։ Եթե դու կարդարեք, այդ դեպքում հայերին զենք տվեք, ու հայը կբնաջնջի Ադրբեջանը, կնվիրի ձեզ։ Այս մասին գրում էր Երևան Թայմսը։ Ուրեմն ես հետադարձ ինֆորմացիա ստացա, որ իրենց դպրոցներն էլ վատ վիճակում չէ, բայց ասեմ, որ մրցույթնի կազմակերպեք վատերի միջև խնդիր ունեցողների, որտեղ Նժդեհ գյուղի դպրոցը բացառիկ է և դրա պատասխանատուները հաջորդի դահիճներն են, եթե մենք ունենք այդպիսի դպրոց։ Հիմա երանգը փոխենք, որովհետև մենք չենք կարող միայն բացասականով ապրել և Հայաստանի ողբերգությունը ցույց տալ, մենք ունենք նաև, ես կարող եմ վստահաբար ասել, ուրեմն նոր Հայաստան, որը մենք անվանենք բերեք տեխնոլոգիական Հայաստան, որտեղ տաղանդավոր հայորդիներ, ուրեմն երկրի ներսից թե դրսից, տարբեր ուրեմն հնարավորություններով ստեղծում են այդ տեխնոլոգիական այսօրվա և ապագայի Հայաստանը։ Այսօր մենք առիթ ենք ունեցել, ես առիթ եմ ունեցել իմ ուրեմն այցելել իմ Վաղեմի բարեկամի Մեհրաբյանի ջանքերով ստեղծված ուրեմն այրոկոսմիկական, պատկերացնում եք, արդյունաբերության հիմքերի հիմքը դնող ուրեմն ուսումնական, կրթական, գիտական, հետազոտական կենտրոն, որը ուրեմն հագեցվում է ժամանակակից տեխնոլոգիաներով, որը հագեցվում է ժամանակակից կրթությամբ, և ի ուրախություն մեզ նաև մեր սիրելի Մհերը նախաձեռնել է ուրեմն համագարկիչների ուրեմն վրա աշխատող, ծրագրավորող և այլ երիտասարդների ուսուցման կենտրոն, որոնք դժբախտաբար մեր վերջին պատերազմի հաշման դամներն են, որոնք ֆիզիկական միաժամանակ ունեն ուղեղ, պայծառ ուղեղ, հայրենանվիրում, և ուրեմն սա աշխատանքի ստեղծագործելու մի հնարավորություն է, որ դժբախտաբար մեր երկրում այդպես ստեղծեց, բայց շնորհակալություն պարոն Մեհրաբյանը մտածել է, արծում է։ Հիմա եթե մենք ձեզ հետ ժամանակ չկան արդեն կազմակերպող ձեռնարկության, այդպես ասենք, կամ ուսումնական կենտրոնի, կամ պրոխտեղ կրթության նախկին տերմինով ասած կենտրոնի տարբեր ստորաբաժանումներ, հայելու մակրությամբ ուրեմն սենյակներ, արդադրամասեր, դասարաններ, կարելի այդպես ասել, հայելուն ուրեմն որտեղ մակրությունն ու կազմակերպությունը, գիտեք, այս ոլորտներում ուրեմն առաջնակերպ նշանակության խնդիրներ են, զուգադրաբար այն փնթիության հետ, որ կա նույնիսկ բուհերում Հայաստանի։ Ուրեմն սա մի ժամանակակից ապագայի Հայաստան ստեղծող ձեռնարկություն է, ուրեմն հագեցված է Միացյալ Նահանգների, ինչպես մեզ մեր բարեկամն ասեց, Գերմանիայից բերված գրեթե վերջին արտադրության ուրեմն հաստոցներով կամ գործիքակազմերով, ինչպես կուզեք ասել, և սա այն Հայաստանն է, որ ծնվում է մեր աչքի առաջ։ Ինչ է մեզ պետք։ Մեր բարեկամն ասեց, որ առաջիկա եմ կարծեմ 3 տարի, ինքը նպատակ ունի, մենք հիմա գտնվում ենք Նորքի 5-րդ զանգվածում, նախկին սովետական դժբախտաբար լքված ուրեմն մի հսկա գործարանի որոշակի ռազմարդյունաբերության մի գործարանում, որի հսկա մասը անձնական ջանքերով կարգի է բերվել, մաքրվել է և ժամանակակից է, կարելի ասել գեր ժամանակակից է, եթե թերություններ չաշվենք, բայց նպատակը մեր բարեկամի այն է, որ ունենա նաև
ուսումնակրթական տեխնոլոգիականից զատ ցիկլային լինի եւ Արտաշատի նախկին աշտարակի նախկին շրջանի ես այդպես եմ ասում որպես տեղեր իմանակ ուրեմն Միրզագայքում հողատարածքը վերծված է որտեղ գործարանը պետք է կառուցվի եւ մենք ունենանք այդ ոլորտի լավագույն ձեռնարկություն հիմա ինչ եմ ուզում ասել եթե չերկարացնեմ դուք գիտեք որ դեզերքո հայ ժողովուրդը անդի ժամանակներից է զբաղված եղել հայ ժողովուրդը ոչ աշխարհու է ոչ քծող է ոչ խապող է որին գողապետության շրջանում պարագլուխները մղեցին եւ մեզ ըստ էության զինաթափ արեցին գիտելիքից գործարաններից տեխնոլոգիաներից եւ վերածեցին ասիական ուրեմն փոշոտ ամայի տարածներում ապրող ուրեմն ժողովրդի բայց մեր ժողովրդի մեջ կան մարդիկ որոնք դիշերցերեք մտածում են եւ մենք կարծում եմ որ իսկապես այս բոլորը տեսնելուց հետո վստահաբար կունենանք մի քանի տարի հետո նաև վերջնական արդյունք տվող գործարան, որը մեզ դարերի հետ կապի, որպես տեզերքի հետ կապ ունեցած ժողովուրդ, իսկ ապագայի իմաստով բնականաբար մենք տեսանք մեր պարտության ողբերգականությունը, նաև հայ որոշ գեներալների տգիտության, պաշտոնյաների շահամոլության, օտարամոլության եւ 5-րդ շարասյան արդյունքով գրեցինք աղետալի պարտություն, որտեղ չգնահատեցինք տեզերքի եւ տեզերական արդյունավերության այն ոլորտը, որ դարերով ուղեկցել հայ ժողովրդին, ես չեմ ուզում ասեմ Վիկտոր Համբարձումյանի մասին, Գուրզատյանի մասին, ուրեմն Աստղադի դարանի մասին, Դյուրականի եւ այլն եւ այլն։ Այսինքն շնորհակալություն Բարոն Մեհրաբյանին, որ մեզ առօրյա կյանքից տեղափոխում է դեպի տեզերք, որի բարիքները պետք է ստանա հայ ժողովուրդը առաջին հերթին պաշտպանական արդյունաբերությունը։ Մենք պետք է լինենք արդյունաբերական երկիր, մենք պետք է լինենք տեխնոլոգիական Հայաստան եւ մենք պետք է ունենք առաջնագարկ ռազմարդյունաբերության, որովհետեւ դուք տեսնաք, որ առաջին քծողը գներեք բարի համար, այս պատերազմ եղավ մեր խոշոր եւ ոխերին բարեկամը։ Ուրեմն նկատի ունեցեք, եթե ուզում եք ազատագրվել, այստեղ անցնեմ քաղաքական փիլիսոփայության, փիլիսոփայական իմաստով։ Կանոնակ հաջողություն այնքանով, որքանով կլնեք ազատ, այն որքանով ունենանք անկախ պետականություն, անկախ թե 5-րդ շարասյունը ինչպես է դավադիր ձևով հայ բոլշևիկների օրինակով մեզ քշում աշխարի պրերիաներից, Սիբիրներից, չգիտեմ որտեղ, եւ ինչ միությունների մեջ է ուզում տեղավորվել, որտեղ բացառված է մեր զարգացումը եւ մեր գոյատևում մեր հայրենիքում։ Կարծում եմ, որ այսքանը բավական է, եթե բանն է Պարոն Մեհրաբյան ասելու, ասենք, մնացածը ես խոստանում եմ ձեզ, ուրիշ աշխատանքային նոր վերադառնալ մի հարմար օր, ուրեմն տեսնել այստեղ, չեմ ուզում բառն ասեմ, բայց ստիպված եմ, հաշմատամ նախկին մեր զինվորականներին, որոնք լուսավոր դեմքերով 18-20 տարեկան սովորում են եւ այստեղ, ասենք որ ուրեմն Հայաստանում ոչինչ ֆիզիկական ոչ մեկին չի կարող խանգարել, որովհետեւ օգտակար լինի նախ իրեն, երկրորդ իր ծնողին, ընտանիքին եւ անշուշտ սրբության սրբոցին Հայաստանի ազատ, անկախ եւ ապագայում նաեւ Միացյալ Հայաստանին։ Ուրեմն մենք մեր այս երթը շարունակենք, բայց ասեմ, որ մի խնդրեմ ունենք։ Ես շատ ձեռնարկություններ եմ գնացել, ճիշտ է դրանց մասին դիտելիքներից կան ինֆորմացիայից չափը համասխան չի եղել, որպեսի եթե տամ, սա առաջինն է այս խնդիրը, աշխարհում եք հայտարարում եմ, որ մենք չունենք մի բան, հայկական խնդիրություն ամեն տեղ է, այն հարթակը, որտեղ համապատասխան մասնագետներ, համապատասխան, հա, ուրեմն շահագրգիր ձեռնարկատերեր եւ ուղղակի նվիրյալներ կհավաքվեին, կխոսեին, կտեսնային եւ այլն։ Բնականաբար այստեղ ուրեմն շատ է պատասխանատվությունը դրված Հայաստանի տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության վրա Վահագն Խաչատրյանի բանով, բայց Վահագն Խաչատրյանը ինքը թող չնրանա, որին ես հարգում եմ, չճանաչելով, ուրեմն պետք է սովետական ձևերից, բյուրոկրատիայից հրաժարվի, ինքը այցելի նման ձեռնարկություններ, ինքը ամենտեղ ոժանդակության ձեռք ներկնի, և երկրորդը իրեն ներկայացված տեխնոլոգիական դյուտերն ու
ուրեմն հնարավորությունները չձակ դրանց լուծումները չձակի ուրեմն 7 տարի հետ է այս առիթով արդեն ես օրինակ ունեմ եթե ինքը չարագացնի այդ մասին ուրեմն սենսորային տեխնոլոգիաների մասին արագացված զարգացման լուծումների պահանջը կա եթե ինքը ձգձգի ես կոնկրետ արդեն նյութեր կտամ եւ մենք հանգրությունից ոչինչ չենք թաքցնի համենայն դեպս այն մարդկանց խումբը, որ ինձ հետ համախմբված է, մենք որոշել ենք Հայաստանը տեխնոլոգիական հեղափոխության հայրենիքի վերածել։ Եվ այս ճանապարհին բոլորը պետք է չփվեն նրանք, առաջինը օտար պետության շահել սպասարկողները, երկրորդ մորից դներեք, մորից ծնված բանը, կաշառակերներ, այլասերվազներ եւ այլն։ Նոր Հայաստանի ճանապարհը պետք է բացվի։ Եմենք պետք է վերադառնանք մեր իդեալներին։ Ես գիտեմ, որ դուք գիտեք, իմ իդեալը Արտաշես աշխարհակալն է, բարերարը ստեղծագործողը, որովհետև նաև բազմաթիվ դժվարություններից հետո առաջին անգամ Հայաստանի հայրենիքը հավաքեց, դարձրեց մի իսկական լեռնաշխարհում ամփոփված ժամանակակից պետություն հելլենական մշակույթի ներթափանցման կամավոր ջանքերով, որը դարձավ այն հարթակը, ուրեմն բարոն Մեհրաբյան ձեր բառը օգտագործենք, այն հարթակը, որը թույլ տվեց նրա ուրեմն Թորանը, հա, Տիգրան Մեծին ստեղծել աշխարհական պետություն, ուրեմն Արտաշես աշխարհակ, ուրեմն բարերարի կամ ստեղծագործ Սաթենիկի Սիրարի, ուրեմն այդ ջանքերը եթե չլինեին, մենք չենք ունենա հավաքված Հայաստան, այս հայկական բանտագովորվեց մի հարթակ հզոր, որից հետո Տիգրան Մեծը չէր կարողանա կայսրություն ստեղծել։ Մենք սկսում ենք պատմության այս կետից, որովհետև մենք գրել ենք աղետալի պարտություն, բայց պարտությունը առիթ չի, որովհետև մենք կծնենք օտարին, շնորհակալություններ հայտնենք բոլոր-բոլորին, մենք տները նստած եւ չգիտեմ անգործության մատնված։ Շնորհակալություն նաև հայն հայորդիներին, որոնք իրենց տաղանդը, միջոցները բարեկեցիկ, հա, կյանքը օտարապերում թողած, վերադառնում են հայրենիք եւ ուրեմն ծառայում են Հայաստանի հզորացման, որտեղ հաջորդը վերջին անգամ հասկացա, որ ինչպես է ծառայես օտարը, մեկը շնորհակալ չեն լինել, օրինակի համար ասեմ դրանով փակեմ, ուրեմն տեսեք, Ռուսաստան, ուրեմն կամ Սովետական Միություն կոչված է, դուք գիտեք, ինչպեսի կատաղի, հա, պայքար է մղում եվրոպական երկրներում սովետական զինվորների եղբայրական գերեզմանները պահելու համար։ Ես ինչքան հիշում եմ, քիչ էր մնացել ու բան Էստոնիա ներխուժային, ինչ-որ մարդիկ, ուրեմն դղծել էին, ուրեմն սրբության սրբոց հայրենական պատերազմի զինվորների հուշարձանները, բայց երբ որ դուք տեսնում եք, որ պղծում են Ադրբեջան կոչված արեստական միավորման մեջ Բաբաջանյանի, Բաղրամյանի, Խամբերյանցի եւ Թեվոսյանի եւ այլնի ուրեմն բնակավայրերը կամ հուշահամալիրները, նրանք, որոնք այս սովետական պետությանը տվել են մի գեր ստրատեգիկական նշանակության ուրեմն հրթիռների ինժեներական լուծումներ, սրանց համար կարծես թե խրախուսանք կա, վերջինը եղավ Խամբերյանցի պարական։ Մարդիկ են սրանք իմիշայլս, որոնք Հայաստանի հետ գրեթե կապել չեն ունեցել, բացի իրենց էթնիկական ծագումը, կարծես թե ուրեմն կա երկու Ռուսաստան, որը սրբությամբ պաշտպանում է, հա, այսպես եվրոպական տարածքում սովետական ամեն մի հուշ, բայց Ադրբեջանում թույլ է տվել, որպեսի սովետական, ռուսական բանակի առաջնակարգ մարշալների, գիտնականների, ուրեմն մշակույթի գործիչների հուշարձաններ, հուշերը պղծել, որի վրա երևի թե իրենք նաև ուրախանում են, որովհետև մենք չլսեցինք, որ մի նորմալ Զախարովաները մի անգամ մի բառ ասեին, թե ես ինչ եք անում, ամեր մարշալները դեսպի։ Հիմա սա, իհարկե, իմ ասածը քաղաքական չի, սրտի ցավ է, բայց դա նշանակում է, որ խելքները հավաքվեք, հավաքվեք Հայաստանում, աշխատեք Հայաստանի շուրջ, եւ մեն երկիրը կլինի այնպիսին արժանապատիվ, իսկ մենք էսօր տեսնում ենք, որ լուտանք, ինչպիսի լուտանք է թափվում մեր գլխին աշխարհի եղած եւ չեղած բարեկամ եւ թշնամի պետություններից,
Եվ ես բոլորը շատ վատ է մեզ համար։ Մենք պետք է արժանապատիվ Հայաստանը վերականգնենք, ասացի Արտաշեսյան, այսպես ասած, լուսավոր կետով։ Նաև ասեմ, որ չկարացնեմ, հես դուք պիտի նկատեք, որ վերջին շրջանում մեկ ամիս է գրեթե ուրեմն Հայաստանի շուրջ այդ մռայլ թափանիվը, որ պատտվում էր անգման վերջին կետին էր հասնում, կարծես թե ուրեմն դա կարծես շնտածքը փոխում է եւ դրա վկայությունն է Իրանի հզորակույն ուրեմն պաշտպանությունը իհարկե շահերի համար Հայաստանի Հանրապետություն եւ շատ կարեւոր մի բան աշխարհի խոշորագույն գերտերություններից մեկի Հնդկաստանի հնագույն մշակութային պետության արտգործնախարարի այցը Հայաստան, որը վերջին աշխով գերեզման է ուղարկում ռուս-թուրքական միջանցքի գաղափարը, բայց կյանքի է կոչում Սյունյաց ուրեմն Մայրուղու գաղափարը, որ կարող է մեր փոքրացած հայրենիքի ողնաշարը լինել եւ սա վերածնունդ կլինի։ Ես ուզում եմ ասել, որ լույսի շողը երևում է, իհարկե շատ թույլ շող է, հույսը պիտի վերադարձվի եւ մենք պետք է պայքարենք բոլորովս։ Իսկ պարոն Մեհրաբյանին շնորհակալություն, ես չեմ անձնական օրինակով բան չեմ ուզում ասել, այն ջանքերի համար, որ նա ներդրել է ժամանակակից, գեր ժամանակակից ձեռնարկություն եւ ուսումնական կենտրոն ունենալու համար։ Շնորհակալ եմ եւ աշխարհ բոլոր հայերին եմ դիմում։ Ինչքան էլ ծառայեք օտարի մեկը, ես թշնամություն չեմ առաջացնում, բայց ձեզ համար իդեալը պետք է մնա Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանը այն հայրենիքը, որը ժամանակին համաշխարհային քաղաքագրության ջահագիրն է եղել, եւ նա պետք է վերադառնա իր այդ պատվանդանին։ Այլապես ասեմ ձեզ, անիմաստ է բոլորիդ կյանքը, դոլարները, ստամոքսը, չգիտեմ ինչ, ինչ ուզում եք ասեք, բոլորիս կյանք անիմաստ է դառնում, եթե մենք չունենք քաղաքագրության ջահագիր այն Հայաստանը, որ միշտ լուսավորել է համաշխարհային այսպես զարգացման բեմահարթակը։